հարց համար 24 ուսուցիչների կամավոր ատեստավորման կամավոր ատեստավորման արդյունքներով ուսուցչի դրույքաչափի եւ դրան հատկացվող հավելավճարի տրամադրման կամավոր ատեստավորման հանձնաժողովի ձևավորման կարգ հաստատելու մասին հարցը զեկուցող կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարար Վահրամ Դումանյան, խնդրեմ պարոն Դումանյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագիծը նախագծում ներառված է ուսուցիչների կամավոր ատեստավորման արդյունքում դրույքաչափի փոփոխության հարցը, ինչպես գիտեք 2021 թվականին առաջին անգամ իրագործվեց այդ գործընթացը, ուսուցիչների կամավոր ատեստավորման գործընթացը 7 առարկաների գծով 7-ից 12-րդ դասարանի դասարաններում դասավանդող ուսուցիչների համար, ինչի արդյունքում ուսուցիչների աշխատավարձը կարող էր բարձրանալ 30-ից մինչև 50% կախված ատեստավորման ընթացքում ցուցաբերած արդյունքից, 70-ից մինչև 100% արդյունքի դեպքում 30-40-50% համապատասխանաբար ավելացում կլիներ։ Այնուհետև մեր քաղաքականությունը այնպես կամավոր ատեստավորում անցած ուսուցիչների դրույքաչափի փոփոխություն տեղի ունենա, որովհետև նույնիսկ այդ 50% ավելացման պարագայում, եթե միջին աշխատավարձ ուսուցչի 125 000 դրամ է, ապա 50% ավելացումը եվս չէր ապահովում մրցակցային և այսպես գրավիչ աշխատավարձ ունենալու փաստը, և առաջացավ դրույքաչափի փոփոխության մասին գաղափարը, և համապատասխան փոփոխություն արվեց օրենքում, այս մարտի 3-ին ազգային ժողովում կատարվեց օրենքում, հանրակրթության մասին օրենքում համապատասխան փոփոխություն, և այժմ մենք առաջարկում ենք հետևյալը. Կամավոր ատեստավորում անցած ուսուցիչների դրույքաչափը դառնում է 200 000 դրամ, և բնականաբար ատեստավորում անցած ուսուցիչները ևս կստանան 30-ից մինչև 50% հավելավճար, և տեսականորեն և պրակտիկորեն ուսուցիչը կարող է ստանալ մինչև 400 000 դրամ աշխատավարձ ատեստավորում անցած ուսուցիչը, մեկ դրույքով աշխատող ուսուցիչը 50% ատեստավորման արդյունքում, եթե բարձրանա աշխատավարձը, 300 000 դրամ կդառնա, և իհարկե մենք ունենք նաև տարակարգերի միջոցով աշխատավարձի ավելացման հնարավորություն, այնտեղ ևս մինչև 50% կարող է բարձրանալ, եթե դրույքաչափը վերցնում են 200 000 դրամ, ևս 50%, և կարող է դառնալ 400 000 դրամ աշխատավարձ։ Ի դեպ ասեմ, այս ամենը արվում է իհարկե գերագույն նպատակը ունենալ որակյալ ուսուցչական կազմ, սակայն միայն այս ձևով չի, որ մենք որակը խրախուսում ենք, մենք նաև օրինակ չզեկուցվող հարցերում մենք ունենք 23-րդ հարցը, նաև ուսուցիչների վերապատրաստման հետ կապված հարցեր։ Նախորդ տարի առաջին անգամ ուսուցիչները ունեին հնարավորություն վերապատրաստվել նախարարության կողմից, լիազոր մարմնի կողմից երաշխավորված տարբեր կազմակերպություններում, ովքեր առաջարկում են վերապատրաստման ծրագրեր, և թե որտեղ անցնեն վերապատրաստումը, դա ընտրում էր ուսուցիչը, և այդ մեկ տարվա գործնության ընթացքում մենք նկատել ենք որոշ այսպես բարելավման կարիք այդ համակարգում, և 23-րդ հարցով չզեկուցվող այնտեղ ևս մենք անում ենք որոշակի փոփոխություններ կատարելագործելու համար ուսուցիչների վերապատրաստման գործընթացը։